Այս մարդիկ կարողանում են դուրս գալ գիտակցության սահմանների սկանդելով չերևացող բոլոր պատերը և պատրելով անտեսանելի դիմակները։ Սա ամենաիրական հեռուստաշոուն է, երբ ներկայից անցյալ ու ապագա տեղափոխվելով, գործի դնելով միմիայն 6-րդ զգայարանը նրանք բացահայտում են իրենց համար անհայտ մարդուն առանց նրան տեսնելու և լսելու։ Մեզ ծանոթ իրականության մեջ փորձագետները պետք է անեն ամենաանիրականը, որպեսզի մերկացնեն ողջ ճշմարտությունը այն մարդու մասին, ով հաղորդման ընթացքում հետևելու է նրանց գաղտնի սենյակից։ Նրանք սուպերմարդիկ են, իսկ գաղտնի հյուրը հայտնի։ Մոգության և երաժշտության մեջ շատ ընդհանուր բաներ կան, սակայն հատկանշական են երկու գծերը, երկուսն էլ կախարդում են, և դրանցով միաժամանակ զբաղվելն անհնար է։ Ողջույն, այսօր կրկին գործի ենք դնելու 6-րդ զգայարան։ Իսպանավոչ հայ երիտասարդն իր համար իմիջային գիծ դարձրեց սեփական սանրվածքը։ Մասնակցելով մի շարք երաժշտական մրցույթների, նա ևս մեկ անգամ չզլացավ փորձել իր ձայնի ուժը Հայաստանի ձայնը նախագծում։ «Բեմից ու վիրնի մնե մուզիկո» երգից հետո նա սերիալային կյանքում ապացուցեց, որ կյանքից առավել ոչինչ չկա։ Այսօրվա մեր գաղտնի հյուրն է երգիչ, նաև արդեն դերասան Նարեկ Մակարյանը։ Բարի երեկ, Նարեկ։ Բարի Մարի ջան։ Երբևէ որևիցե էքստրասենսոր ունակություններով դեր մարդ ձեզ զարմացրել է։ Ճիշտ ասած, եղել է նման դեպք, գնացել է էքստրասենսի մոտ, փորձեց ինչ որ իմանա իմ աուրայի հետ կապված, ու էքստրասենսի վիճակը կտրուկ վատացավ, առողջական գլխապտույտ եւ այլն, միջև ուշագնացություն, անգամ ինձ համար անկեղծորեն շատ զարմանալի էր, թե ինչու այդպես ստացվեց։ Գուցե դրանից հետո դուք եք սկսել դրանով զբաղվել։ Չեմ պատասխանի։ Ո՞վ է ձեզ ուղեկցում։ Իմ մայրիկը, ով իմ մասին երևի գիտի ամենաշատը, ու նաև իմ լավ ընկերը, Անկան, հաղորդավորի սիրված անձ, մի խոսքով հավաքվել են այն մարդիկ, ովքեր որ ինձ շատ լավ են ճանաչում։ Իսկ ձեր կնոջը ինչու չեք վերել, ինչ է նրանից գաղտնիքներ ունեք։ Իգուցե եվ այո։ Թույլ չտաք, որպեսի դիտի մեր ծրագիրը, որովհետև այսօր գաղտնազերծվելու եք։ Ես պատրաստ եմ, եթե կարողանան ինձ բացահայտել։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում և իհարկե զգուշացնում, որ ամեն դեպքում, եթե բարձրացվի հաղորդման ընթացքում որևէ թեմա, որը ձեզ դուր չի գա, կամ գուցե և ձեր կինը լսի դրա մասին, դուք կարող եք դադարեցնել այն, սակայն հիշեցնեմ, որ ընդամենը մեկ անգամ ունեք այդ հնարավորություն։ Շատ լավ։ Պատրաստ եք։ Բնականաբար։ Այս պահին միասին ծանոթանանք մեր փորձագետների հետ։ Անի Գրիգորյան, պայծառատես, նա իր էքստրասենսոր կարողությունները բացահայտել է դեռ մանկուց, Անին հեշտությամբ կապվում է հանդերձյալ աշխարհի հոգիների հետ և այնտեղից վերցնում այն ինֆորմացիան, որը նրան այդ պահին անհրաժեշտ է։ Անի Մաջնունյան, հիրոմանտ, նարեկաբույժ, չկա այնպիսի մի ձեռք, որը չկարողանա կարդալ Անին, նրա կարծիքով մարդու ձեռքի ափը բացված գիրք է հիրոմանտի առաջ։ Գաբրիել, սև և սպիտակ մոգ, նա գուշակում է տարրոք հարտերով, իսկ հատուկ ծիսակարգի օգնությամբ կարողանում է վերադառնալ անցյալ, զգալ ներկան, և եթե դրա կարիքը լինի, ապա կուղևորվի նույնիսկ ապագա։ Մարիամ Մեհրաբյան, իրավաբանական հոգեբան, հոգեբանական թեստերով, նկարներով և մատնահետքերով նա ոչ միայն կարողանում է մեկնաբանել մարդկային տեսակը, այլև բացահայտել նրան այնպիսին, ինչպիսին գաղտնի հյուրը ինքն իրեն չի ճանաչել։ Կարեն Ափոյան, պայծառատես բուսաբույժ, նա կարողանում է զրուցել ջրի հետ, կարդալ սուրճի մրուրով և զգալ մարդկային էներգիան հինավուրց գանգի օգնությամբ։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան հեռուստաշոուն, ես ազդարարում եմ առաջին փուլի սկիզբը։ <Sess->
Մեր փորձագետները գտնվում են առանձին խցիկներում։ Նրանք չեն տեսնում եւ չեն լսում միմյանց, որովհետեւ նրանց ականջակալներում հնչում է դասական երաժշտություն։ Եվ որ ամենակարևորն է, նրանք պատկերացում անգամ չունեն, թե ով կարող է լինել գախնի սենյակում։ Եվ այսպես 5 յուրահատուկ արտասովոր, կարելի է ասել սուպեր ունակությունների տերմարդիկ, ովքեր ընտրվել են մի քանի տասնյակ թեկնածուներից, փորձելու են այսօր բացահայտել այն մարդուն, ով գտնվում է գախնի սենյակում։ Առաջին փուլում փորձագետները պետք է փորձեն կրահել մեր հյուրի սեռական պատկանելությունը, արտաքին տվյալները, մազերի եւ աչքերի գույնը, հասակը, խալերը կամ դաջվածքները, եթե դրանք առկա են։ Այս փուլում փորձագետները կկատարեն որևէ գործողություն եւ նախապես հյուրից խնդրել են որևիցե անձնական իր։ Եվ այսպես բոլորին խնդրում եմ դնել ականջակալները, բացի Գաբրիելից։ Այն ինձ հետաքրքրեց։ Կերպարային է շատ։ Ուզել է երաշուց անձնական որևիցի իր ըստ կարտերից նա տղամարդ է, շատ նրբազգաց, հասակը ինչքան է հասակը 183-ից մինչև 185 87 184 աչքերը մուգ, բավականին մեծ, շատ կարող ասել, ոնց ասեմ, очень чувствительные губы, ահա երկարամազ։ Հա, շատ լավն է։ Ու ակրայմերի տարոյի վրա տենց է դուրս եկել։ Մենք գիտեմ, իրական կյանքի հետ ոնց կան մատի։ Ճիշտ է դուրս է եկել։ Մնացածը կբացահայտենք երկրորդ փուլի մեջ։ Չէ, բայց տպավորիչ էր։ Այսքանը։ Իսկ ես խոսքը տալիս եմ Անի Մաջնունյանին։ Անի, վեր հյուրը երիտասարդ է, տղամարդ։ Թե երիտասարդ տղայի ձեռք։ Մինչև 25 տարեկան։ Մի քիչ պակաս։ 22 տարեկան եմ։ Դատելով ձեռքի ձևից, միանգամից կասեմ, որ նա բավականին բացահասակ է։ Ապրես։ 1.84 մ։ Երկարոտ դեմք, սև մազեր, մուգ աչքունք ունի։ Այդքան բան։ Կարեն։ Ինձ համար ավելի հետաքրքիր կլինի իմանալ ներ աշխարհի մասին։ Գախնի հյուրից խնդրել է որևէ անձնական իր բաժակը, սա որը հաճախ ինքը օգտագործում է եւ դա բաժակն է։ Իր սիրելի բաժակը։ Բաժակը։ Տարիքը մոտ 23-ից 25 տարեկան։ Ամբրակազմ, սպորտային կազմվածքով, սերի հարցում մի քիչ տատանվում եմ։ Կին տղամարդ է, տղամարդ կին։ Որն է դրանց տարբերությունը։ Կողմնորոշվիր։ Տղամարդ կանացի։ Ապա շատ հորմոններով թե դեսք չասեմ։ Էությամբ, նրբությամբ, կին, տղամարդ, էությամբ։ Իսկ ուցի ավելի հստակ։ Աչքերն են հետաքրքրում ինձ, որովհետև իրենք մի տեսակ սենց, չգիտեմ, սևերուն հայացք եմ տեսնում։ Այո, նա նայում է առաջ, սևերուն հայացք։ Այդքան։ Հետաքրքիր է։ Կոնկրետնի չեն կարողանում բռնել օբրազը։ Գրիգոր Անանի, խնդրեմ։ Իմ գախնի հյուրից խնդրել էի կոնֆետներ, որի համար շնորհակալություն եմ հայտնում։ Ասեմ, որ ինքը տղամարդ է։ Մոտ 23 տարեկան։ Իսկ ինչ հետաքրքիր է, տարիքի առումով շատ ճիշտ են։ Բավականին գեղեցիկ երիտասարդ է։ Համաձայն ենք։ Այո։ Ինքը իր մամային է շատ նման, իր մաման նույնպես շատ գեղեցիկ կին է։ Հյուրը լայն ճակատ ունի, ատլետիկ կեցվածք ունի, իրոքից շատ սիրուն տղա է։ Կարայի ասեի, կարակ մոդել է լինեք։ Փորը պետք է մաշի։ Փորը մոդել չի լինում։ Ցանկություն կա նրան տեսնելու։ Չէ, Մերի ջան, ինքը թող ցանկանա ինձ տեսնի։ Ես ցանկանում եմ։ Ձեր հանդիպումը կկայանա անպայման։ Եվ դիմում ենք նաև հոկեբանին։ Այն շատ հետաքրքիր է նաև իմանալ հոկեբանի, հա՞։ Կարծիքը։ Գախնի հյուրին խնդրել ենք նկարել գույություն չունեցող կենթանի։ Կարծում եմ նենց կենթանի եմ նկարել, որ բացատրել անհնար է։ Ինչպես նաև դիմել ենք դերմատոգլիֆիկայի օգնությանը, վերցնելով գախնի հյուրի մատնահետքերը։ Հետաքրքիր է։ Սեռը արական է։ Տարիքը 22-ից 24 տարեկանի սահմաններում։ Ապրես։ Նա շատ հաճախ նույնիսկ իր տարիքից փոքր է երևում։ Մեծ, քիչ մեծ է երևում։ Այստեղ շատ սխալ է, որովհետև ինձ միշտ ասում են իմ տարիքը տեսնելով արտաքնապես եւ մտածելակերպով միշտ ավելի բարձր են տալիս, մոտ 27-28։
Արտակին տվյալների հետ կապված կարող եմ ասել, որ նա ունի բաց ժեստիկուլյացիա։ Դիպուկ, ապրես։ Այսինքն շփվող է անմիջական իր ժեստերում։ Իսկ կապված դիմագծերի հետ, դիմագծերը շատ համաչափ չեն։ Կարող են աչքերը լինել շատ ավելի խոշոր, քիթը ավելի ընդգծված, դեմքը ավելի սուր կառուցվածքով։ Հայելի ունեք։ Թավ հունքեր, խիտ մազածածկույթ նրա մոտ ակնհայտ է։ Այսքանը։ Այսքանը։ Բացահայտեցին, հա, ոնց է։ Բոլոր փորձագետները բնութագրեցին մեր հյուրին այնպիսին, ինչպիսին տեսան եւ զգացին նրան։ Հյուրի դիմագծերը կարծես նշմարվում են։ Իսկ ես ազդարարում եմ առաջին փուլն ավարտված եւ գնում եմ գախնի սենյակ զրուցելու գախնի հյուրի հետ։ Բոլոր մասնակիցներն էս, էքսպերտներն էլ երևի 90%-ով ճիշտ էին։ Դեռևս։ Թե ով է այսօրվա գաղտնի հյուրը, գերզգայուն փորձագետները հայտնեցին իրենց կարծիքը։ Մեր հյուրը երիտասարդ է։ Սերի հարցում մի քիչ տատանվում եմ։ Կին տղամարդ է, տղամարդ կին։ Բավականին գեղեցիկ երիտասարդ է։ Ամբրակազմ։ Դիմագծերը շատ համաչափ չեն։ Երկարոտ դեմք։ Լայն ճակատ ունի։ Очень чувствительные губы։ Ինքը իր մամային է շատ նման։ Երկարամարմ։ Արա ասեի կարա մոդելը լինեք։ Որով մոդել չլինի։ Այդքան բան։ Բացահայտեցին, հա, ոնց է։ Արջևում ամենահետաքրքիրն է։ Մի փոքր աշխուժացնենք այս ամեն ինչը։ Գախնի հյուրին բացահայտելու համար ինչ անսովոր ուժի օգնությանը կդիմի պայծառատեսանին։ Ես կփորձեմ դիմեմ Մերի ջան, իմ կերբնական ուժին, ու հուսով եմ իմ կերբնական ուժին չի թավաճանի։ Փոքր հասակում ինքը եղել է շատ կեր։ Ոնց որ անջորնի ջուդիկից վերածվել է կարապի։ Սա անհնար է, որ մեկը իմանա, որովհետև սա ես միշտ թաքցրել եմ։ Միշտ։ Ինչ կապ կարող է լինել Նարեկ Մակարյանի եւ էքստրասենսների միջեւ։ Ես աղքյանքը ինչ որ տարօրինակ ձևով միստիկայի հետ կապված է։ Հա։ Ինքը ունի ինչ որ որևէ հետաքրքրություններ միստիկային, մագիային ուղված, բայց ես դա չեմ բացահայտի։ Եվ միգուցե դաժ ինչ որ պրակտիկ ձևով ինչ որ փորձեր արելա։ Մինչ ղայնացրանից դե չեմ մկնիկ կսարքեմ քեզանից։ Իմանանք նաև թե ինչու է երիտասարդ գեղեցիկ երկիչն անհաջողակ սիրո հարցում։ Ես բայց տեսնում եմ, որ իր կողքը կա կին տարիքով իրենից։ Նոր է։ Որի հետ ինքը ունի կապ սերական։ Այս ինչ չա տատանում այստեղ։ Մեծ ինչի՞սի։ Նույնիսկ հիմա հեղություն եմ տեսնում այդ կնոջից։ Այս ամենի եւ ավելի իմասին քիչ հետո։ Բացահայտեցին, այսպես ասած արտաքնապես, Գաբրիելը նայելով կարտերին, հա, ու կռահեց, թե ինչ արտաքին ունեմ, դա շատ տպավորիչ էր, հնարավոր էր կռահել արտաքնային, հա, տարբերությունը, իսկ ինչ վերաբերում է ներաշխարհի մասին, կարծում եմ, որ ոչ մի էքստրասենս այստեղից չի կարող կռահել։ Արջևում երկրորդ փուլն է, եւ երկրորդ փուլը գրեթե ստեղծված է հենց դրա համար, այնպես որ սպասենք։ Շատ լավ։ Կհանդիպենք երկրորդ փուլից հետո։ Դուք դիտում եք 6-րդ զգայարան հերոստաշոուն, մենք անցնում ենք երկրորդ փուլին։ Ինձ թվում է երկրորդ փուլը ավելի հետաքրքիր է լինելու։ Առաջին փուլում մեր փորձագետները բացահայտեցին հյուրին այնպիսին, ինչպիսին տեսան նրան։ Երկրորդ փուլում ամեն ինչ այլ է։ Նրանք պետք է փորձեն գուշակել մեր հյուրին այնպիսին, ինչպիսին չեն տեսել նրան շատերը։ Վերադառնալ նրա մութ անցյալ, ներկա եւ ինչու՞ չէ նաեւ ապագա։ Այս փուլում փորձագետներից յուրաքանչյուրը գաղտնի հյուրից խնդրել է որևիցե անձնական իր կամ կատարելու է գործողություն։ Տեսնենք թե ինչ են խնդրել եւ ինչ գործողություն են կատարելու։ Մարիամ, շարունակենք վերլուծել գաղտնի հյուրի ձեռքով նկարված գոյություն ունեցող կենթանին եւ նրա կենսակերպը։ Հալմոլորակային։ Եվ նա ավարտել է մի քանի անավարտ նախադասություններ պրոյեկցիաների եւ ձեռագրի վերլուծության համար։ Այ հետաքրքիր է։ Գաբրիել, դասա այս կաշվե բրասլետը, որով ու տարոյի օգնությամբ կբացահայտենք իր էությունը։ Դուք պետքա ժամանակ առ ժամանակ մի հատ խունկ վառեք
տեխնիկայի կողքը։ Վարում եք։ Անի, խնդրել եմ անձնական իր, ինքը ուղարկել է եւ պետք է հետ ուղարկեմ իրը, քանի որ դուրս չի եկել։ Անի, ու ցերկել չեմ տվել։ Ես պիտի խնդրեմ ադմինիստրատիվ խմբին անմիջապես փոխել իրը, փոխարենը վերել մեկ այլ անձնական իր։ Համեցեք։ Չգիտեմ, որ աննա հետ ուղարկե։ Կարեն, օգտագործենք ժամանակառացյոնը, խնդրեմ։ Ես քախնի յուրից խնդրել եմ, որպեսզի նա իր ձեռքի մեջ վերցնի այս հին հայկական զարդանախշը, որպեսզի ես կարողանամ զգալ իր էներգիան եւ ինձ բաժին ընկել իր անձնական իրերից գոտի։ Փորձեմ յուրի մասին այնպիսի ինֆորմացիա հայտնել, որ բոլորի համար կլինի անակնկալ։ Սպասում եմ։ Անի, ես ունեմ նրա բանալիները եւ ձեռքի ժամացույց։ Մոլի ժամասերը։ Այո։ Հարգելի փորձագետներ, ինչպես գիտեք, ձեր ուսումնասիրությունների համար յուրաքանչյուրի տրվում է 2 րոպե ժամանակ, ժամանակը գնաց։ Տեսնենք։ Նրանք շարունակում են մերկացնել ճշմարտությունը եւ բացահայտել գաղտնի հյուրի անձնական գաղտնիքները բազմահազար հեռուստադիտողի առաջ, օգտագործելով ոչ միայն դրամաբանությունը եւ իմացությունը, գործի դնելով 6-րդ զգայարանը, ունենալով ընդամենը 2 րոպե ժամանակ, գերզգայուն փորձագետները պետք է անեն ամեն հնարավորը եւ անհնարինը, որպեսզի հասնեն իրականությանը։ Ձերքի տակ ունենալով անձնական իր, տարրող խաղակարտեր եւ անհանգստացնելով նույնիսկ հոգիներին հանդերձյալ աշխարից, պետք է պատմեն գաղտնի յուրի բնավորության, հիվանդությունների, նախասիրությունների, վախերի, նույնիսկ խիստ անձնական արատների մասին։ Գտնվելով երկրի վրա, նրանք պետք է դուրս գան իրականության սահմաններից եւ թռիչք կատարելով դեպի ապագա, պետք է բարձրաձայնեն ճշմարտությունը ինչքան էլ որային դաժանի։ Ժամանակն ավարտված է։ Հետաքրքիր է, բայց կբացահայտեն, թե չեն բացահայտել։ Իրանքի մոմենտ դժվարության մեջ են։ Ես պիտի խնդրեմ, որպեսզի բոլորը դնեն իրենց ականջակալները, բացի Անիից։ Ուզում եմ ուղղակի տեսնել կյանքի են կարևոր իրադարձություններից ինչ-որ ասեն։ 6-րդ գայարան հերոսաշոն, մենք անցնում ենք։ Եթե կարողանան տեսնեն։ Այս ընթացքում ինչ նրա իրերին ձեռքում էին, ես տեսա նաև մեկ այլ հետարքիր բան։ Ինչ առումով։ Երկար մազեր։ Նրա ձեռքը խորը ուսումնասիրելով ես մի բան նկատեցի, ինչ որ ամրություն կա նրա ափի մեջ։ Ավելի շատ բնութագրումը հոգեբանական առումով ամրության մասին, այսինքն ես բնավորությունով ունենց մարդ եմ, որ ինձ ոչինչ չի կարող կանգնեցնել իմ նպատակներից ու ցանկություններից։ Բավականին խանդոտ։ Այո, տեսնես։ Խանդոտում սարսափելի։ Ես մի բան տեսա, մի կին արմատ տեսա, այսպես փարթամ կազմվածքով, ենթադրում եմ, որ դեր է ունեցել փոքր տարիքում մեր հերոսի միգուցե դաստիարակության վրա։ Կարծում եմ մայրս պետք է լինի, ուրիշ մարդ չեմ կարող մտաբերել, այսինքն չկա։ Հնարավոր է մայրը լինի, չեմ կարող հաստատ ասել։ Հնարավոր չի, միանշանակ մայրն է։ Ինչ այս ժամացույցը ձեռքիս պահեցի, պատկերներ տեսա, չգիտեմ ինչքանով ժամացույց կա պետք ունենա դրա հետ, բայց ես տեսա մի տղամարդ։ Տղամարդ ընդ որում ոչ հայի դեմքով, ոչ հայի, սպիտակ մաշկունի, բաց մազեր էին։ Միգուցե արդեն շերմակ լինի կամ այդպես զգացողություն ունեցա, բաց գույնի մազեր էին, ինչ որ միտեղ անգամ այնտեղ ես չգիտեմ ինչու նկատեցի, երևի ռոյալ, հա, սև գույնի, ինչ որ կապ կա նրա եւ այդ տղամարդու մեջ, ինչ որ նշանակություն ունեցող պահ են, այդ անձնավորությունը դեր է խաղացել, հա, երևի նրա կյանքում։ Ինքը շատ ճիշտ բան ասաց, որը ես ցավոք սրտի չեմ բնութագրի, չեմ բացահայտի, դա շատ անձնական է։ Նրա ձեռքը ուսումնասիրով այստեղ ուրեմն ես նկատեցի նրա անձնականը։ Միգուցե արդեն պետք է, ասենք, նա լինի ամուսնացած, հա, շատ հնարավոր է, բայց ամուսնացած կամ ամուսնացած չէ, կամ պետք է ամուսնա, դա նշանակություն չունի։ Երկու դեպքում ես շատ թույլ եմ տեսնում նրա ամուսնության գիծը, այն հիմքը չի, որ պետք է լինի այդ մարդու մոտ։ Ասեմ, որ ամուսնացած ես։ Քանի անգամ։
Այսինքն, եթե ամուսնացած է, ապա ամուր չէ կապը, իսկ եթե ոչ… Այո, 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 անգամ եթե ամուսնացած է, ապա այնքան ամուր չէ, ինչ որ թույլ բան եմ զգում այդտեղ։ Ես շատ զարմացա։ Եթե թույլ կտաք, ասեմ, կապված նրա հակումների հետ, ես զգում եմ շատ ուժեղ գիրք, բայց ոչ ավանդական, թող ինձ ներեն, զգացողությունս է այդպիսին… Ինչպե՞ս։ Նա սիրում է արտերկրյա աղջիկներին նաև, սիրում է սևական աղջիկներին, ոչ ավանդական դիրքը, ես կարծում եմ մի փոքրիկ դեպի ենձ է, այո, այո։ Ինչ է նշանակում ոչ ավանդական դիրք։ Ես չեմ ուզում շատ խորանալ, խնդրեմ ինձ հարցեր մի տվեք։ Չխնդրում, խորացեք։ Ուրեմն… Մեր հյուրին հետաքրքիր է և նա իրավունք ունի։ Ոչ, թող նա ինձ հետո առանձին հարցնի։ Ավանդական դիրք, ոչ ավանդական դիրք, ոչ ավանդական դիրք… Անձնականը նրա միշտ ինքը կհանդիպի բարդությունների, միշտ։ Լարվեցի մի տեսակ։ Մի պահ լավ կլին, նույնիս կբարդանա։ Անձնական կյանքում միշտ դժվարություններ են եղել։ Ես արդեն տեսնում եմ բաժանություն ինչ-որ մեկից։ Միշտ ունենալով ընկերուհի, միշտ կորցրել եմ, միշտ սեր գտնելով կորցրել եմ։ Ամուսնացավ, բաժանվեց։ Բաժանվեց, երեխաներին թողեց։ Եվ ինչ-որ ոչ ճիշտ խորհրդատուներ եմ տեսնում նրա շուրջը։ Կան։ Այդքան բան։ Իդեմս ում խորհրդատուները։ Նա շրջապատված է սխալ խորհրդատուներով, պետք է մի փոքր ընդամենը զգուշ լինի։ Գիտեք ինչն է հետաքրքիր, ցավոք սրտի, շատ անգամներ քեզ շրջապատում են իբր ընկերներ, բայց ժամանակի մեջ ցույց են տալիս, որ չկան, քիչ են։ Հարազատներ, ընկերներ ում նկատի ունեք։ Ոչ հարազատ, շրջապատից հիմնականում մի կին, շատ ինքնիշխան բնավորության տերքին։ Արունակից դա թող ինքը իմանա։ Եվ այսպես Կարեն։ Կարեն տենաս կողն որոշվեց։ Ես ուսումնասիրելով տվյալ մարդու էներգետիկան այս առարկայի միջոցով եւ անձնական իրով, ստա հիմա ասում եմ, որ սա արական սեռի ներկայացուցիչ է, բայց նուրբ ներ աշխարհով ու շատ հետաքրքիր գաղտնի կողմերով։ Ինչքանով է ինձ հանդիսատես ճանաչում որպես մարդ, դա ասեմ 0.03%։ Ես չեմ բացահայտում ինձ, որովհետև պետք չի։ Փոքր տարիքում հասարակության հետ կապը այդքան շատ չի եղել շրջապատի հետ, ավելի շատ տանը, այսինքն կանացի էներգիաներ եմ զգում իր վրա, որ իր համար շատ են անհանգստացել, վայ իմ երեխային մի բան չլնի, այդ մի քիչ չափի շատ է։ Բավականին։ Մայրիկը, տատիկը անընդհատ իհարկե միշտ էլ այսպես մինչև հիմա էլ այդպես։ Փոքր տարիքում գիտեք ինչ եմ տեսնում, վիճաբանություն տղաների հետ, ինքը տղաների հետ այդքան էլ լավ չի մերվել շրջապատում ու ես այնտեղ տեսնում, որ չգիտեմ, կռիվ եմ տեսնում, իր քթից ոնց որ արյուն է գնում։ Հա։ Բայց ինքը իր ներսում կամքով ուժեղ կանգնած է ու չի կոտրվել, այսինքն ինքը իրենը պնդում է ու ինքը եկել է յուրահատուկ էներգիայով, որ իրենը միշտ ասելու է յուրահատուկ ձևով։ Հա, ճիշտ ասում, շատ ճիշտ ասում։ Գիտեք ինչ եմ տեսնում, իրենց տան պատերը ասես ճնշող են, ճնշում է գալի վրա։ Կա ասես մուք են, թե ինչ որ ասես ծանրություն կա, կարող է ինքը դա չի զգում, բայց հենց որ տանից դուրս է գալիս է ճնշվածությունը իր վրայից ելնում է։ Կա։ Չէ, բայց այդ աուրան շատ լավ է։ Էներգետիկ առումով ինձ դուրս չի գալիս այդ տարածքը։ Միգուցե շուտով փոխեմ տունս։ Գուցե պետք է փոխել գույնը։ Խորտի կարգով, որովհետև այդտեղ ծանր հին էներգիա կա նստած, բայց այստեղ մի գաղտնի կա, մինչև իր ծնվելը, այդտեղ մի բան է եղել, որ ինքը այս պահին տեղյակ չի, չեմ կարողանում ասել, որ չեմ ուզել ինքի իմանա, չեմ ասում ինչ-որ դժբախտություն կամ բան, բայց մի փոքրիկ գաղտնիք եմ տեսնում։ Գաղտնիք։ Ծնողների կամ իր հարազատների տան հետ կապված, այնց մի, հետո իրենց տանը, չգիտեմ, մի անկյունում կա Սուրբ մասունքի պես մի ուժեղ էներգետիկայով բան, դա գիրք է կամ սրբապատկերը, որը գիտեք ինչ ճնշված է, այդ իր տեղը չի, եթե պետք է դուրս գալ ճիշտ տեղում դրվի։ Նարեկ գրքի մասին է խոսքը, որը կոպիտ ասած չատարումներով հաջողությունը փակում է։ Իսկ որտեղ է հարմար։ Որտեղ է հարմար։ Միջանցքում չէ։ Միջանցքում չէ։ Պետք է լինի մի նիտրալ տեղում, որը մի լույսի տակ լինի, լուսավոր լինի, բնական լույս լինի։ Արևի բնական։ Շնորհակալություն խորհրդի համար, ես հենց այսօր դա կուղեմ։ Մի սյունատես աղջիկ եմ տեսնում, ինքը երևի հայ չես, հային
հայ էներգետիկա չէր գալիս։ Ահա։ Որ իր կյանքի հետ կապված է, հավանաբար դրսի հետ, ճանապարհորդության հետ կապված։ Մի արկածային մի փոքրիկ էպիզոդ եմ տեսնում։ Եղել է։ Որը մինչև հիմա իր սրտում է։ Այսինքն դա եղել է անցյալ։ Անցյալում է եղել, բայց հիմա իր սրտում է ու երբեմն մտքերով միշտ այնտեղ է, այդ ու ավելի ցածկացնում, երազում է, որ լինի, ոնց որ նորից 100% անց կա։ Այդ աղջիկա մեջ հետաքրքիր բան կա, տեսնում եմ այդ կերպար, նի հարավուն կազմասկով, չգիտեմ, երկար մազերով, ասենց լայն ճակատով, այդ եվրոպացու, այսինքն գիտեք, բայց կիրք կա այդ աղջիկա մեջ, ասենց յուրահատուկ էներգետիկա կա, որ չգիտեմ, մարդուց պիտի իմ կյանքի մասին զնանում է իր գրավչությամբ, բայց այս պահին տեսնում եմ, որ իր կողքը կա կին տարիքով իրենից, որի հետ ինքը ունի կապ սեռական։ Այս ինչ է կատարվում այստեղ, ինչի՞ սիրո։ Նույնիսկ հիմա հեղություն եմ տեսնում այդ կնոջից։ Ներեք, բայց ցենց հստակ չեմ կարող ցեզ պատասխանել, բայց ամուսիններ չեն։ Մեծ տարիքով իրանից, իրենց մեծ, հասկացար։ Օրինական չի։ Օրինական չի, բայց օրինականություն չեմ տեսնում, բայց այդ կնոջ հանդեպ ինքը յուրահատուկ մոտեցում ունի, սեր կա։ Ես ուղղակի շոկի մեջ եմ։ Դե հիմա տղայա, դուք էլ, բայց իմացանք արդեն։ Դե հիմա, հետո որ իմացանք։ Այն սերը, որը ինքը ունեցել էր, ուզում է դրա մեջ էլ տեսնի այդ լավ հատկությունները։ Ճիշտ ասում, շատ ճիշտ ասում։ Ու դա այն մի նրբությունն է, որը կարծում եմ ոչ մի տեղից չէր կարող իմանալ։ Ես ուզում եմ ևս մեկ անգամ անդրադարձ կատարել դեպի այն գաղտնիքը, որը կապված էր ծնողների հետ, տան հետ, մի փոքր ավելի շատ ինֆորմացիա։ Գիտեք ինչ, ես ուզում եմ ասել, բայց ինքն էլ է որոշակի բաներ զգացել, հիմա ես զգում եմ իր միտքը։ Դա անհանգիստ է ու պայել են իրենից շատ բաներ, ոչ թե գիտեք ինչ, դիտավորյալ պայել, այլ պետք չի իմանալ։ Ռիվերս գցում կարեն ընտանիքի մեջ։ Այդ թող ասեն իր ծնողները, եթե անհրաժեշտություն կգտնեն ասելու։ Կռիվա գցում։ Այնուամենայնիվ, եթե դուք գիտեք, կարող եք ասել ինքներդ։ Ես չգիտեմ, բայց զգում եմ, որ մի այդպես բան կա, որ իրանից պայել են։ Մեր ընտանիքում գաղտնիքներ պետք է որ չլինեն։ Արդեն ժամանակն է, որ ծնողները իրեն ասեն։ Ինքը արդեն հասուն է, շատ բաներ կընկալի։ Ուղղակի չգիտեն ոնց ասեն։ Գիտեք, ես դες ասեմ, ինքը շատ մոտիկ է, որ բացահայտի իմ ներաշխարը, որը որ ես երբևիցե ոչ մեկին թույլ չեմ տվել, որ բացահայտեմ։ Հյուրը պնդում է, որ դուք շատ եք մոտեցել ինֆորմացիային, որը թերևս կա եւ խնդրում ենք բացահայտել այն։ Փորձեմ։ Այստեղ կապ տեսնում եմ իր տատի եւ մոր միջեւ։ Գաղտնիկ է դերը։ Բայց մաման չի կարող արտահայտվել, տատիկից ավելի շուտ ինքը կարա իմանա։ Մի ոպ, այսինքն սա այնա, ինչ որ ես տեղյակ չեմ։ Դրա համար եմ ես ֆնդում, որպեսզի հասկանամ, որովհետեւ սա նախանիդա ծնվել, իր ծնվելը պատական չի եղել ու իր ծնունդը կա, այսինքն իր ծնվելուն երկար են սպասել։ Բավական է։ Այդ որոշակի կապ տեսա։ Կարող է իրենից առաջ ինչ որ մեկը եղել է կամ մտածում չիդեմ։ Այ այդ էս, այդ է երևի տեսնում։ Հա։ Նարեկից առաջ քույրիկա ունեցել Նարեկը, որը չի մնացել։ Նա ընտանիքի միակ զավակն է։ Այս բանը այդպես եմ զգում։ Ավելի մեծ տարիքով մի հատ կին եմ տեսնում, իր մամային եմ տեսնում, շատ նուրբ, չգիտեմ, էներգետիկա կա, շատ նուրբ, բայց մամային փակված բաներ կան մամայի մեջ։ Ինքը իր կյանքով չի ապրում իրեն, ինքը ապրում է այս տղայի համար։ Խորտ կտա իմ մամային, որ աղոթվելուց առաջին ինքը իր համար աղոթի, ոչ թե տղայի համար, այդ շատ կարևոր է։ Ինչու որպեսի մեղքերը։ Չէ, երբ որ դու քեզ չես սիրում, Աստված չի կարող քեզ օգնել։ Քեզ սիրի առաջին ինքը ասում ես լավ չէ։ Որ մնացածին։ Բայց սիրիր դիմացինին քո անձիպես։ Սիրիր դիմացինին քո անձիպես։ Նախ քո ծառը ջրիր, հետո մյուսինը։ Այո։ Բայց չէ որ նայել ծառը տուղն է, վերջի վերջ ծառը ջրի։ Իսկ քոն անպայման կջրվի։ Ուհ։ Դա է Քրիստոսը։
դուք ձեր ծառը ջրեցիք Կարեն, իսկ ես անցում կատարեմ հաջորդ էքստրասենսին։ Նա Անի Գրիգորյանն է։ Ես ուղղակի ավշաց եմ ու չգիտեմ, մի փոքր խառնված, ոչ թե մի փոքր, այլ անսահման խառնված։ Եվս ինձ մի հարված կարող է ես էլ չդիմանամ։ Չղայնացած եմ։ Ինչի՞։ Նախ հյուրից խնդրել էի անձնական իր։ Եվ Եվ ուղարկել էր։ Ահա։ Իմ թուրը չէ գավ անձնական իրը։ Ինչ էր։ Վզնոց էր ու արծաթից, որը չեմ սիրում։ Ոսկի ես սիրում։ Դուք ոսկի եք սիրում։ Հա, ոսկի եմ սիրում ու ուզում եմ հասկանամ, ուժելի իմ հյուրը մի հատ ոսկի չուներ, որ չուղարկեց։ Ցավոք սրտի, ես ոսկի առհասարակ չեմ սիրում, ես արծաթի սիրահար եմ։ Երկրորդ իրը ինքը իր մազերի հետ կաբելուններ ուղարկել, որը բացարձակապես ինձ չի հետաքրքրում։ Ես կփորձեմ թիմեմ Մերի ջան, իմ կերբնական ուժին, ու հուսով եմ իմ կերբնական ուժին ինձ չի թավաճանի։ Ու կպատմի իմ հյուրի մասին են ամենը, ինչը ինձ այսքան այսօր հետաքրքրեց։ Օ, արի, մատերը։ Ռիտուալը, հա, անում։ Կարդալ։ Եթե ձեզ չեմ խանգարի այս պահին, գուցե բացատրեք ինչ եք անում։ Աշխատում եմ։ Արունով իմ մադերն եմ կտրել ու իմ արունն եմ հանում, Մերի ջան, ասեմ։ Առաջին անգամ եմ աշխորում։ Աննի ջան, լավ եք։ Իմ գաղտնի հյուրը շատ հետաքրքիր անձնավորություն է, նախ ինքը գերբարանով փոխված է, ասեմ, փոքր հասակում ինքը եղել է շատ գեր, ոնց որ անջորնի ջուդիկից վերածվել է կարապի։ Սա անհնար է, որ մեկը իմանամ, որովհետև սա ես միշտ թաքցրել եմ, միշտ։ Առաջին փուլում շեշտեցի, որ ինքը գեղեցիկ տղամարդ է։ Որովհետև ես կշռել եմ, լավ, դե արդեն ասեմ 120 կիլոգրամ, որից հետո արդեն զբաղվել եմ սպորտով ու քաշը սկսել եմ։ Փոքր ժամանակ, ոնց իր խելքը փչել է, նենց խաղացել է, կարապահի տակ իրան թվացել է, որ պետք է սենյակի է դանդյունում, ինքը մի հատ հրդե կազմակերպի ու իրեն ասեմ հաջողվել է, արել է այն, ինչը ինքը ուզել է։ Ճիշտ ես, եղել է փոքր ժամանակ եւ կազմակերպել է, ես հրդեհ եմ։ Սարսափելի չարաճճի երեխա եմ եղել ու ամենաանհնար բաները ես եմ արել։ Նաեւ տեսնում եմ, որ հյուրի ծնողները իրարից գտնվում են հեռավորության վրա, ոչ թե այսօր մաման էստեղ տաղավարում է, պապան տանն է, այլ ընդհանրապես իրանք գտնվում են տարաձայնության վրա։ Կա տենց բան։ 6-րդ զգայարանը մի տեսակ շատ ուժեղ է։ Հայրս Պիտերբուրգում է աշխատում եւ ապրում, խնդիրներ կա, որով մասին չեմ կարող բարձրաձայնել, զուտ առողջական պատճառներով նա Երևանում քիչ է լինում։ Այսինքն մայրը մեզ մոտ է։ Ասեցի, չէ՞։ Նաև հյուրը ունի տատիկ, որը շատ-շատ իրեն սիրում է, շատ է սիրում, բայց նաև այն տունը, որտեղ ապրում է իմ հյուրը, կա մի հատ շատ բարի մարդու հոգի, այսինքն ոչ թե այդ մարդը կենթանի է, այլ ինքը մահացած հոգի է, ու ես իմ հյուրի պապիկը նա, որ ինքը անընդհատ այդ տան մեջ շրջում է ու իր այդ բարի էներգիան, ոնց որ ինքը իր աթորան պահապան հրեշտակ է։ Պապիկիս մասին ա խոսում։ Իմ պապիկս մահացել է։ Իմ հյուրը ինքը սրբի տված երեխա է, եթե իրա մաման չգիտի, ասեմ, նո ինձ թվում է գիտի ու դրա համար էլ իրան փայփայում է ու թողում է իրա վրա, եւ զուրտեղը չի այդ անունը, որ ինքը կրում է։ Չէ, սա անհնար է ուղղակի։ Էդ սրբի անուն է, որ ինքը կրում է։ Չէ, ժողովուրդ, չէ, դու կատակ եք երևի անում։ Ա, հյուրս նաև ասեմ, ինքը շատ բաբնիկ է։ Շատ է սիրում գեղեցիկ սեռի ներկայացուցիչներին։ Թրկեք ինձ։ Նարվեր չէ ասեցի։ Ու լավ էլ բարձր ճաշակիտեր անձնավորություն է ինքը։ Կնամոն ուզում էր ասել, հա։ Իր այդ ցայնային տվյալները եկել է գենետիկորեն, ժառանգել է իմ օրեղբայրը։ Իմ պապայի կողմից եկող հարազատի, ավելի ասեմ, չեմ կարում խոսել։ Որ եղբայրն էլ է երկում իրա։ Վերջը Սիրանի ջան։ Որ եղբայրը։ Այն ստեղ կողմից է ժառանգել է։
ինչը սիրուն է, ինչը լավն է, մեջ ուրին թվում է, որ այդ իրան է պատկանում։ Հյուրը նաև եսա սիրություն շատ ունի, որովհետև ես այստեղ իրամոտ տեսնում եմ Հայլի, որ ինքը իրան շատ է սիրում։ Սելավոյ պարին։ Եսկանը։ Մարիամ։ Բնութագրիր նրան։ Մարիամ ջան։ Ես խճճվել եմ այս թղթերի մեջ։ Բա ես ինչքան եմ խճճվել։ Գոյություն չունեցող կենթանին բավականին յուրահատուկ է պատկերված։ Քանի որ գոյություն չունի։ Ինչ որ կոսմիչիսկի կարոբը։ Քանի որ այստեղ երկրաչափական պատկերները շատ էին, ես վերլուծության համար առաջին անգամ իմ կյանքում դիմեցի հոգե երկրաչափական դետալների վերլուծությանը։ Ինչ հետաքրքիր է։ Նա հակասական եւ անկանխատեսելի բնույթ ունեցող անձնավորություն է։ Կա տեսման։ Ինչ որ չափով։ Աջ եւ ձախ հատվածներում միայն թևերը բրգաձև քառանկյան գալիս են մինչև շրջանների կենտրոն, ինչը վկայում է այն մասին, որ նա կարողանում է խփել նշանակետին, եթե նա դնում է իր առջև նպատակ։ Եկա տեսա հաղթեց, ինքը միշտ է դա։ Անընդհատ այստեղ կրկնվում են 4 պատկերներ, նույնիսկ խաչի է նման։ Եվ իմ որոնումները, պրպտումները ինձ բերեցին, հասրեցին այն կետին, որ նա ունի այնպիսի մի հետաքրքիր բնույթ, որ հաճախ իր պատասխանները չի փնտրում մարդկանց կողմից տրված հարց ու պատասխանի մեջ, այլ փորձում է բարձրյալի հետ իր հարցերը քննարկել։ Այո։ Ես ուղղակի շոկի մեջ եմ։ Գոյություն չունեցող կենթանու բրգաձև քառանկյան ապրելատեղը հետևյալն է. Նա ապրում է տիեզերքում, աստերոիդների վրա եւ սնվում է յուրահատուկ էներգիայով։ Սա նա գրել է իր մասին։ Լավ է, պոզիտիվ էներգիան, ասենց մի անգամից գալիս է ու ասենց վերցնում ամեն ինչ իր ձեռքը։ Այո, շրջապատը սիրում։ Գախնի հյուրը կարող է շատ արագ սիրահարվել, շատ արագ տարվել ինչ որ գեղեցիկով, ու շատ արագ մոռանալ, բայց դա չունենա ընթացք եւ շարունակություն։ Սկիզբ ու ավարտ չկա, մի քանի րոպե կամ մեկ երգ։ Նրա համար ամենակարևորը այս փուլում ստեղծագործական էներգիան է։ Այո, ճիշտ է։ Երբ նրան լքում է, նա էլ ավելի լավ է ստեղծագործում։ Ավելի լավ, այո, ճիշտ է։ Ինձ ուղարկել է հետևյալ մեսիջը, հաղորդագրությունը, որ իմ կյանքի ամենաերջանիկ օրերից մեկը երբ արթնացա եւ գտա նրան, իսկ քնելուց կորցրեցի։ Երկուսն էլ երջանիկ օրերն են։ Այստեղ երկեցիկ նոտա կա, տոն կա, որ երբ որ ես կորցնում եմ եւ գտնում, դա ինձ համար հուզական երանգ ունի, այսինքն ամենաերջանիկ եւ ամենատխուր օրերը կապվում են հակառակ սեռի հետ։ Դրա համար էլ հենց երկագրում միշտ ասում եմ, սիրալվել ես, թե ընդհանրապես բաժանվել ես։ Եվ ձեռագրաբանությունից մի քանի այլ տվյալներ, նա չունի մեծատառեր, չի դնում ստորակետեր եւ չի ավարտում միտքը։ Ծերագիրս մատը։ Կետ ստորակետ վերջակետ բնավորության նման անկանխատեսելի։ Մեծատառով չի սկսում եւ չի ավարտում, որովհետեւ նա իրեն այդպես միջանկյալ է զգում։ Սկսում է սպոնտան, կարող է գործը ավարտ ինչը հասցնել, եւ մյուս կողմից նա դեռևս այն տիեզերքից, որը որ իր համար մանկուց պատկերացրել էր, դեռ չի եկել երկիր մոլորակ։ Կարծում եմ նա գիշերային մարդ է, որովհետև այստեղ երևում է ալկոհոլի հանդեպ հակվածություն, երևում է կրքոտ ժամանակակից երիտասարդ եւ ընկերների հետ, ընկերների մեջ ապրող մարդ, այսինքն չկա այն մեծահասակը, որ սա իմ նպատակն է եւ ես գնում եմ դեպի այդ նշանակետը։ Բայց բոլոր դեպքերում մենք գործ ունենք ստեղծագործող եւ տաղանդավոր մարդու հետ, որը դեռևս պատտվում է իր անձի շուրջ, իր առանցքի շուրջ։ Աներկա ճիշտ է, բացակ։ Ինչքան բան ասես։ Եվ վերջապես Գաբրիել։ Այ սա հետաքրքիր է։ Հետաքրքիր ես դու, Գաբրիել, մենք սպասում ենք։ Մի փոքր աշխուժացնենք ես ամեն ինչը։ Լավ, այն փնտրելա ոնց որ։ Դե գլխավոր Հերոս Պողոս Մարտիրոսը բավականի աստվածավախ։ Իր կարծիքով շատ խորը ցենց անձնավորություն, ցաներ մուդրի։ Դրա կարծիքով չի ինձ թվում։ Դենց էլ կա, բայց բայց մեր հերոսի կյանքի մեջ գոյություն ունեն պահեր, որոնք ինձ մի քիչ ճիշտ ասած նաստարաժ։ Ախե բառաջիրը սա կյանքի ինչ որ տարօրինակ ձևով միստիկայի հետ կապված է։ Ինքը ունի ինչ որ որևէ հետաքրքրություններ միստիկային, մագիային ուղված, բայց ես դա չեմ բացահայտ։ Եվ միգուցե դա ինչ որ պրակտիկ ձևով ինչ որ փորձեր արել է։ Միգուցե։ Դա
Բայց ինչ որ իր կյանքը միստիկայի հետ կապված, հա։ Ինչ ղայնացնային, դե չեմ մկնի կսարքեմ քեզ։ Մագիայով զբաղվել, հա։ Հա, չէ, բայց իր շուրջը ինչ որ բաներ կան։ Ոչ արդինարնի։ Եվս մի բան ասեմ, մեր հերոսը մանկության մեջ մոտավորապես ինձ ասեմ, 6-7 տարեկանից մինչև 10 տարեկան ջրի հետ, խորը ջրի հետ, ունեցել են ինչ-որ պրոբլեմներ։ Գիտեմ, թե խեղդերու ծապրծել, թե ոնց, բայց ինչ-որ մի տես անախորժություն հետը կատարվել է։ Հա, բայց սեյնում եղել է մի անգամ։ Մարդիչս մի անգամ բրդել է ինձ, որպեսզի սովորեմ լողալ, հա, տենց ադրենալինից եւ այնն, ու ես չեմ կարողացել, խորտակվել եմ, ու ինձ հանել են, ես շատ էի վախում։ Որ անձնավորություն է։ Այսքանը վերևիցա, այսքանը տակիցա։ Վայ, այդ ինչ ճիշտ ես ասում։ Ինչ եմ ասում, որտեվ այսբերդն էլ կա հենց, կարտերով դուս եկած, սենց շուրտված, սենց իրականում։ Ես իրա տակի մասնա, ես իրա վերևի մասնա։ Պատկերացնում ես, վերևի մասը ինչ փոքր է, իսկ տակը ինչքան հզորում ես։ Բոլոր նորմալ մարդկանց նման, երիտե մի երազան ունենա երեխա, բայց շատ հետաքրքիր է, առանց կին էյակի, ի՞նչ, վախենում եմ հերոսի մոտ դա մնա տենց էլ երազան։ Ինքն էնց բան ասեց, որ սանազան խոսակցություններ, սանազան ու ցած ասենք պատերազմներ, ու այդ ամենը ինչի համար, որ երևի թե հասնել կյանքի գաղտնիկին։ Որն է կյանքի գաղտնիկը։ Այդ մեկը, որ իմանամ, կկիսվեմ։ Գաբրիել, որ այդ մեկը իմանաս, հաստատ չես կիսվի։ Գաբրիել, Գաբրիել, իվո մոշտ զգուբիտ տոլկ ադնո։ Ժենշինը։ Ալկոգոլ։ Ոյ։ Օհու։ Չեմ ավատում։ Չէ, չի կարա տես բանի։ Ճիշտ ասած, Հապետովի տեսք չունի, բայց… Ատկու տա ալկոգոլ։ Ով կարող է ասի, թե վաղ իր հետ ինչ կկատարվի։ Գաբրիել, դուք սիրում եք խմել։ Ես շատ, շատ։ Դուք հարբեցողի տեսք չունեք։ Գաբրիելին բաց այդեմ, թո։ Ու եւս մի բան էլ ավելացնեմ, մի քանի տարի առաջ նյու բուլչեյ կտորում պտիգալ։ Տալիկով իրանից մեծ, իստումա որ կին, թվումա որ կին, որովհետեւ ինչ եմ ասում։ Չէ։ Ամեն ինչը չի կարող ճիշտ ասել։ Սուրեմը 18 տաճոմտը։ Դա ոչ փողնա, ոչ սերնա, քանի որ ինքնա իրա պատկերնա, ու ես ինձ տիպը սիրում եմ, սենց լավ է։ Ես իրան փակել եմ, որ ինքը չկարողանա ներխուժի աշխար։ Ու եկավ մի պատասխան։ Առաջին քարտը դուրս եկավ մահ, որ նշանակում է կորուստ։ Երկրորդը եկավ ծեր կին։ Ու երթը այս դրակոնչիկը։ Ինչո՞ւ մեկ են կորցրել։ Շատ վաղ։ Ինչքան ինքը շատ այդ ցավը պայի սրտի մեջ, այնքան ավելի բարդ կլինեն իր գործերը։ Քանի որ այն մարդը, ում մասին ինքը ցավում է, պարզապես ուզում է, որ իրան հանգիստ թողնեն։ Դա կլինի շատ հարուր։ Շատ շատ լավ կզգա իրան, իրան շատերը կհարգեն, բայց մեծ ամաստությունը կասեի, բայց իր համար լավ կլներ մի քիչ քիչ իրան սիրեր։ Ուֆ, ուֆ։ Այսքան։ Ես չեմ կարող Գաբրիելին մեղադրել իր սխալների կամ ոչ ճիշտ պատասխանեոն, որովհետև դռները, այսպես ասած, ներ աշխարհից կտրականապես փակված են հենց իրեն համար, որովհետև գալուց առաջ ես մտածել եմ, որ նա շատ ուրشادիր կլինի իմ անձի հանդեպ։ Երկրորդ փուլը եւս ավարտված է։ Շտապում եմ գախնի հյուրի սենյակ զրուցելու գախնի հյուրի հետ։ Տարվի մանկ շտապի։ Այս ժամանակահատվածում փորձագետներն ուսումնասիրում էին Նարեկ Մակարյանի կյանքը։ Գործի դնելով գերզգայուն ունակությունները, նրանք սողոսկեցին անցյալ։ Փոքր տարիքում գիտեք ինչ եմ տեսնում, վիճաբանություն տղաների հետ,
ինքը տղաների հետ այդքան էլ լավ չի մերվել շրջապատում ու ես այնտեղ տեսնում որ չգիտեմ կռիվ եմ տեսնում իր քթից ոնց որ հարուն է դնում հա ապրեցին ներկայով ինքը շատ բաբնիկ է շատ է սիրում գեղեցիկ սերի ներկայացուցիչներին եւ տեղափոխվեցին ապագա իհո можуть губить только одно женщина алкоголь ой օհո Աջևում ամենապատասխանատու եւ եզրափակիչ փուլն է։ Փորձագետները պետք է 10 լուսանկարից ընտրեն այն մարդու լուսանկարը, ում փորձում էին բացահայտել ողջ հաղորդման ընթացքում։ Տպավորված եմ շատ, անսպասելի շատ, քանի որ անցած սահմանագիծը, որը որ ես պատկերացնում էի գալով այս հաղորդմանը։ Ամուսնացած եք։ Միայն սերալում։ Իսկ առհասարակ կյանքում ոչ, ամուսնացած չեմ։ Ինչ տարիքով մեծ կնոջ մասին էր խոսքը, որը կապ ունի ձեր կյանքի հետ։ Ես հարցս չավարտեցի։ Եվ այստեղից պարզ է, որ կա այդ կինը։ Մեր փորձագետներից ով ձեզ դուր եկավ եւ ըստ ձեզ ով կպարզի հենց ձեր լուսանկարը։ Խրցում եմ բոլորը կկրահեն, որովհետեւ ինչ լսեցի մինչև հիմա բավականին ճիշտ էր, շատ իրական։ Ինչ որտեղ կասկած ունեի, որ սա իրականություն չի, բայց հիմա կասկածները վերացել եմ, որովհետև կային ինֆորմացիաներ, որոնք որ իմն են ու դրա մասին ոչ մեկ չգիտի։ Դա երևում է ձեր տեսքից, դուք պարտված եք։ Ես չեմ սիրում պարտվել, ուղղակի ինչ որ չափով բացահայտված, դա պարտություն չէ։ Սպասենք երրորդ փուլին։ Իհարկե։ Իսկ մենք կհանդիպենք երրորդ փուլում, մնացեք մեզ հետ։ Շարունակվում է արտասովոր եւ կախարդանքով լի միակ հեռուստաշոուն, ես ազդարարում եմ երրորդ փուլի սկիզբը։ Մոտեցել է 6-րդ զգայարան հեռուստաշոուի վերջին կուլմինացիոն պահը, երբ մենք վերջապես կիմանանք, թե ով էր այսօրվա մեր գաղտնի հյուրը։ Հարգելի փորձագետներ, դրա համար ունեք եւս մեկ փորձություն։ Ձեր առջև դրված են ծրարներ, որոնց մեջ կա 10 լուսանկար։ Բարձրացրեք, խնդրեմ, այն մարդու լուսանկարը, ում փորձել եք գուշակել ողջ հաղորդման ընթացքում։ Իսկ այդ ամենի համար դուք ունեք ընդամենը 1 րոպե ժամանակ։ Ժամանակը գնաց։ Ինչ հետ է քիով գուշակելու։ Բայց մոտավորապես մտածում եմ մի քիչ։ Ժամանակը սպառված է։ Դե ձեզ տեսնեմ, տեսնեմ։ Մարիամ։ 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 Մի մարդ, որի մեջ կարելի է գտնել անհամատեղելին, համատեղելի է զուգահեռ։ Հետո։ Տրամաբանականն ու անտրամաբանականը, իրատեսականը եւ երևակայականը։ Անունը Մարիամ։ Դա երգիչ Նարեկ Մակարյանն է։ Վայ ապրեստո։ Գաբրիել։ Գաբրիելը պետք է գուշակի, ես համոզված եմ։ Ինտելատվա։ Մերի ջան, շատ եմ սիրում երրորդ փուլը։ Քանի որ երրորդ փուլում երբ որ տեսնում ես այն մարդու դեմ, ում կռայել ես կամ կարողանում ես կռայես, մարդու պատկերից ավելի շատ բան ստացվում քաղել։ Կանգնացրեցի իմ ընտրությունը։ Ես համոզված եմ ինքը ասելու է։ Նալեկ Մաքալյանի վրա։ Ապրեստու։ Ապրես։ Ինչու՞։ Որովհետև связано с его рождением есть большая тайна. Լավ չեմ ես։ Որ ինքը աշխատում է չնչցնել։ Չս։ Դա վերաբերվում է отношение к биологическим родителям. Я думаю, если он сейчас слышит, что он понимает, о чём я. На гиди այդ մասին։ Да, на гиди այդ մասին։ На гиди։ Անի։ Մենք ես շատ սիրեցինք։ Ես իմ ընդրությունը կատարել եմ։ Ու ես իմ տեսածի վրա միշտ վստահ եմ ու իմ պարագայում բարեժն ավելորդ են Նարեկ Մակարյան։ Շնորհակալ եմ։ Կարեն։
թվականն է կդրի ինձ թվում է։ Ինձ համար մի քիչ բարդ էր, որովհետև ես տատանվում եմ երկու մասնակիցների միջև, թե ով է գախնի հյուրը։ Կողմնորոշվել ես ինձ թվում է։ Ես երկու մասնակիցներն եմ, բայց ես ավելի շատ իմ ընտրությունը Նարեկ Մակարյան։ Անի։ Դու ես զուշակել։ Ըստ իմ շրջանակի ցուցումների եւ իհարկե նաեւ ըստ իմ այն ում որ ես ինքս արդեն տեսա, Նարեկ Մակարյան։ Ты что, они все выбрали его? Փորձագետները կատարել են իրենց ընտրությունը, թե նրանցից ով է ճիշտ կիմանանք մի քանի րոպե անց։ Իսկ ես խնդրում եմ գախնի հյուրին լքել գախնի սենյակը եւ գալ մեզ մոտ տաղավար։ Արդեն այստեղ է, ես նրան սիրով հրավիրում եմ տաղավար։ Սաղատ ծառո։ Չէի սպասում, որ դուք կհատեք այն սահմանագիծը, որը որ ես ակնկալում էի։ Չէի կարծում, որ դուք այդքան պրոֆեսիոնալ եք։ Ես փոխեցի իմ կարծիքը ձեր մասին։ Չեմ ուզում առանձնացնեմ որևէ մեկին, խնդրեի դիպչել Գաբրիելի ձեռքին։ Թողեք։ Իհարկե, համեցեք։ Կարելի է։ Սև եք, Գաբրիել։ Я этого и не скрывал. Բայց դուք սպիտակ եք, Նարեկ։ Սևը սևին լավ ճանաչում։ Եթե սիրելի Նարեկին թվում է, որ ինքը մոգ է, ապա նա չարաչար սխալվում է։ Հեռու մնացեք մոգերից, այսքան է։ Ես ձեզ հարց ունեմ։ Ես ձեզ։ Ինչ-որ բան ասեցիք, որի պատասխանը ես չստացա։ Ուզեմ դուք հիմա բարձրաձայնեք։ Դա թող մնայի մեջ, շատ եմ խնդրում։ Շատ լավ։ Իսկ դուք գիտեք, որ ձեզ հետևում են։ Ով։ Չեմ կարող ասել ով։ Ով ուզում է թողից հետևի։ Համենայն դեպս նա միշտ ձեր հետ է։ Ես ունեմ մի շատ լավ հրեշտակ պահապան։ Նա միշտ ինձ հետ է։ Չի ասի, որ դրական էներգետիկայով լի անձնավորությունը, բայց Նարեկն ասաց, որ ինձ հետևում են։ Ուրեմն հիմա ես նրան ավելի պարզ կպատասխանեմ։ Ինձ հետ միշտ իմ Նարեկն է, իմ սուրբ գիրքը, որը հենց հիմա իմ հետ է, իմ կողքին։ Այդքան բան։ Շնորհակալ եմ, Նարեկ, հուսամ կհանդիպենք։ Բնականաբար։ Կախարդանքին ու մոգությանը հավատալը յուրաքանչյուրիս գործն է։ Ընտրությունը ձերն է։ Կհանդիպենք։ 6-րդ զգայարանը գործի կդնենք հաջորդ շաբաթ տեսություն։ Բայց լուրջ Գաբրիելի ձեռքը որ սեղմում ես, զգացիր ինչ-որ բան։ Հա։ Դու ինչ-որ կապ ունես։ Կապ չունեմ, ես զգում եմ, ես ինչ-որ զգում եմ, ոչ մի տեսք։ Դե դա ասում, իրանք էլ են էլի զգում։ Ու մեկ էլ բնականաբար Արիին է վերաբերում, ինչ որ ասեցի։ Իսկ կարաս ինձ մի բան ասես։ Չէ, ինչի՞, մի կպիս, նայ։ Չէ, հենց այդպես դա չէ, պետք է։